Վեր կաստեղիցդ լիլի ժամանակն է։ Դու նստի տեղը։ Ես պիտի կնոջս կողքին լինեմ։ Լսի, միջև ես պահ, ես ինձ բավականին լավ եմ, պայել ու ամպերատար։ Ու էլ չեմ պատրաստվում է տանը։ Նստի, եթե ուզում ես կնոջդ կենդանի տեսնես։ Նավիկ ջան, ես քեզ խնդրում եմ, նստի։ Ինձ հետ ոչինչ բան չի լինի։ Առաջինքը։ Հա, լսի, ծպ տունը չէ էլնի, հա, թե չես սիրելի կնոջը հրաժեշտ կտաս։ Սարի հողիք, հանգստացի իմ մոտ զենք չկա։ Ես գիտեմ, որ դու քո մոտ զենք չես պահում։ Ներ Սարի, առանց ավելնով շարժում էլ։ Դուրը փակի։ Ես տակի տակ լուրջ չեն վերաբերվում, դու արդեն դիակ ես, իմ տղերքը արդեն վիճիսնիտ են արել քեզ։ Ես քեզ չեմ հավատում։ Քո պրոբլեմն է։ Լավ, ասենք տենց է։ Բայց ես չեմ եկել ստեղ մտքեր փոխանակելու։ Քո հանդեպ ունեցած հարգանքից ելնելով, ես թույլ եմ տալիս, թե ներկաներից ընտրեսումից առաջինը կսկսենք։ Քեզ ինչքան գումար է պետք, որ Լիլիթին ու իր ամուսնուն թողես գնան։ Ես քեզ այնքան գումար կտամ, որ սաղ կյանքդ աղայի պես կապրես և կարիք չես ունենա զբաղվելու քո կեղտոտ գործով։ Մի կորցրա շանսդ։ Մի միլիոն դոլար։ Ես հիմա կզանգեմ ու կես ժամից գումարը ստեղ կլինի։ Կա ամպերես հետ կան։ Դու ինձ ապուշի տեղես դրելովիք։ Քո տղերքը, որ բերեն գումարը, հետո ինձ կթողնեն ստեղից, որ ես հանգիստ գնա։ Ասա քեզ ոնց փոխանցեն այդ գումարը, տենց էլ կանենք։ Ես քեզ հաշվի համար կասեմ։ Դու կզանգես, գումարը կփոխանցեն դրա վրա։ Ու նոր է դրանից հետո իրանք կարան հանգիստ գնան։ Ասա այդ բանկային հաշիվը։ Նու զանգի, ես կասեմ։ Լավրով։ Սպասի հովիկ, դու սրան մի հավատա։ Նա միև նույնա մեզ բաց չի թողնելու։ Բաց կթողնի։ Դու իրանք չես տեսել, իրանք էլ քեզ։ Եղավ, հասկացա։ Ալո, դրաստվուй, Գենադի Պետրովիչ, եթե է։ Շաս я передам трубку одному человеку, он даст номер счета, на который должно перевести 1 миллион долларов. Да, ты понял меня. Передай трубку. Хоса. Да. Слушаю. 583-741-000-534. Կես ժամից կզանգեմ, ու եթե գումարը չեղավ,
Առաջինը Լիլիթից կսկսե։ Գումարը աշվիտ վրա կլի, մի կասկած։ Բարձեց։ Բարևի Պոջան։ Բարձեց։ Բարձեց։ Ծանոթացեք հոգեբաննա Հովսեփը։ Շատ հաճելի է Աշխեն։ Ներս համեցեք։ Համեցեք։ Նստեք, նստեք, ես հիմա ձեզ համար սուրճ պատրաստեմ։ Չէ, Տիկին Աշխեն, ավելի լավ կլինի բժիշկի հետ զրուցեք, որ իմանա խնդիրը ինչու՞ կայանում։ Լավ։ Տիկին Աշխեն, ես հասկանում եմ, որ շատ դժվար է բացասական կարծիք հայտնել սեփական աղջկա մասին, բայց մինչև ես չիմանամ ճշմարտությունը, չեմ կարող պարզել ձեր աղջկա վարկածի կտրուկ փոփոխման պատճառները։ Ախր ամբողջ խնդիրը նրանում է, որ ես ինքս չգիտեմ այդ ճշմարտությունը։ Ես եւ ամուսինս, երբ որ մեկնում էինք, Լեաննան բոլորովին ուրիշ մարդ էր, իսկ հիմա ես նրան ուղղակի չեմ ճանաչում։ Հնարավոր է այդպես, որ 1-2 տարվա ընթացքում մարդը 180 աստիճանով փոխվի։ Ամեն ինչ էլ հնարավոր է, Տիկին Աշխեն, բայց ես չեմ կարծում, որ Լեաննայի վարկածի կտրուկ փոփոխությունը ընդամենը 2 տարվա պատմություն ունի։ Ինձ թվում է դրա արմատները շատ ավելի խորն են։ Ես ձեզ չեմ հասկանում, բժիշկ։ Տիկին Աշխեն, ուղղակի Հովսեփն ուզում ասի, որ հնարավոր է, որ ավելի վաղ տարիքում Լեաննան ստրես տարած լինի ու դա լինի հիմիկվայր պահվածքի հետևանքը։ Բայց ես նման բան չեմ հիշում, Լիպո։ Լիպո, դուք համարյա միասին եք մեծացել։ Երբևիցե նման բան նկատել ես, որ Լեաննան այդպես ագրեսիվ իրեն պահի։ Չէ, ճիշտ է, մի քիչ ավելի աշխույժ երեխա էր, մեկ-մեկ էլ տղաների հետ էր վիճում, բայց որ այդպեսի ագրեսիվ կամ աննորմալ ձևով իրեն պահեր, չէ։ Մի բան հարցնեմ, Տիկին Աշխեն, միայն անկեղծ պատասխանեք։ Երբ դուք ձեր ամուսնու հետ մեկնում էիք արտասահման, ինչու Լեաննան ինչ վերցրեցիք ձեզ հետ։ Գիտեք, ամուսինս կտրականապես դեմ էր, որ Լեաննան մեզ հետ մեկնի։ Նա գտնում էր, որ պետք է իր միջավայրը չփոխի։ Դե դուք գիտեք, այնտեղ բարքերը լրիվ ուրիշ են մտածելակերպը, եւ վախենում էր, որ Լեաննան նրանց ազդեցության տակ կոնկնի։ Իսկ Լեաննան նա ուզում էր գար ձեզ հետ։ Այո, շատ էր ուզում։ Նույնիսկ մեր մեկնելուց մեկ ամիս հետո ինքնագլուխ ինքնաթիռի տոմս էր գնել եւ եկել մեզ մոտ։ Բայց կարճ ժամանակ հետո ամուսինս նորից հետ ուղարկեց իրեն։ Ես վստահ չեմ կարող ասել, որ հենց դա է նրա վարկածի փոփոխման պատճառը, բայց որ մեծ ազդեցություն ունի ունեցել նրա որոշումների վրա, դա միանշանակ է։ Ձեր աղջիկը մտածել է, որ դուք ուղղակի լքել եք իրեն։ Բայց դա այդպես չի, նա բացարձակապես ոչ մի բանի կարիք չի ունեցել։ Ճիշտ է, մենք հեռու ենք եղել, բայց անընդհատ աջակցել ենք իրեն եւ միշտ կապի մեջ ենք եղել։ Սա երևի թե Լեաննան է, ես գնամ դուռը բացեմ։ Տիկին Աշխեն, ինչ դա կանեք, ես խնդրում եմ ձեզ, ես ու Լեաննան պետք է առանցին խոսենք։ Խնդիր չկա, շատ լավ։ Բարև մամջան։ Ինչ։ Ոչինչ, ներս անցի։ Իսկ գժի բժիշկը եկերա արդեն։ Լեաննա, մենք կարծեմ պայմանավորվել էինք, որ եթե նման ձևով քեզ պահես, դու ինձնից ոչինչ հետ չես տանա։ Օյ, կներես մամջան, մոռացել էի։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև Լեաննա, իմանում եմ Հովսեփը։ Ես հոգեբան եմ։ Շատ ուրախ եմ, իմանում է Լեաննա է։ Մասնագիտությունս դեռ որոշված չի։ Լավ, մենք ձեզ չխանգարենք, Տիկին Աշխենի սուրճը հյուրասիրես։ Իհարկե, Լիպո ջան, գնանք խոհանոց, միասին կխմենք։ Ես մեզ մենակ թողնելու գաղափարը ձեզ ապատկանում, դոկտոր։ Այո, բայց եթե դու չես ուզում, մենք կարող ենք խոսել բոլորի ներկայությամբ։ Ուզում եմ, ինձ շատ հետաքրքիր է իմանալ ձեր մասնագիտական կարծիքը։ Կարելի է ձեզ մի հատ հարց տալ։
Խնդրեմ, իհարկե։ Օրինակ ինչ եք կարծում, մի մարդ, որ հոգեկան հիվանդ լինի, հնարավոր է, որ ինքը դրա մասին չիմանա։ Այո։ Կներեք, իսկ դուք ամուսնացած եք։ Այո։ Իսկ ինչ եք կարծում, ամուսնացած տղամարդկանց կարելի է ուրիշ կանանց բարեմասնություններին նայել։ Լսի, Լիանա, երբ դադարես քեզ ծարածուի պես պահել, ասա ու մենք շարունակենք խոսել։ Լավ, կարաս հարցերը տաս, ես պատրաստ եմ քեզ լսել։ Ես չեմ եկել քեզ հարցակննելու։ Եթե դու գտնում ես, որ պրոբլեմ չունես, ուրեմն մեր խոսալու իմաստ չունի։ Վայ, ինչ եք ասում, ես այնքան պրոբլեմներ ունեմ, էլ չասած։ Սկսենք նրանից, որ ես կարելի ասել փողոցում եմ ապրում։ Դու փողոցում չես ապրում։ Միգուցե եւ չեմ ապրում։ Բայց դա միևնույնն է, չի արդարացնում իմ մայրիկի արարքը, որ ինձ տնից դուրս է շպրտել։ Դու ինքդ ես տնից դուրս եկել։ Քո կամքով։ Դու գիտեք ինչ, եթե մարդու համար այնպիսի պայմաններ է ստեղծում, որ ինքը էլ չի կարողանում այդ տան մեջ ապրել, ուրեմն դուրս են շպրտել, ոչ մի տարբերություն չկա։ Մի հարց կարելի է։ Խնդրեմ, իհարկե։ Ինչու ես կարճ շրջազգեստ թաքել այսօր։ Որ ձեզ հմայեմ, դոկտոր։ Զուր ճանկեր մի գործադրիր։ Դու իմ ճաշակով չես։ Իսկապես։ Այո։ Եվ դա նորմալ է։ Ինչպես նաև նորմալ է, որ ես շատ-շատ երի համար կարող տհաճ դինեմ։ Դա մեր բնությունն է։ Ու եթե ինչ-որ մեկ անտարբեր է այն նկատմամբ, ես չեմ աշխատում նրա ուշադրությունը կենտրոնացնել իմ վրա, ինչպես դու ես անում։ Բրավո, դոկտոր։ Դուք մանրազնին անալիզի ենթարկեցիք ինձ։ Պատկերացրեք, որ ես հիմա ինձ շատ լավ եմ զգում։ Գիտեք, ձեզ կարծես հաջողվեց գտնել ինչումն այն պրոբլեմը։ Դու լավ դերասան ես, Լիաննա։ Ու կարողանում ես քո իրական մտադրությունները թաքցնել տարբեր տեսակի դիմակների տակ։ Բայց կյանքում ոչ մի դիմակ չի կարող թաքցնել մարդու իսկական էությունը։ Դա ընդամենը ժամանակի խնդիր է։ Ծնողներս շատ էին ուզում, որ ես բժիշկ դառնամ։ Մաման ասում էր, որ ինձանից լավ հոգեբան դուրս կգա, բայց ես հիմա հասկանում եմ, թե ինչքան ճիշտ եմ արել, որ այդ մասնագիտությունը չեմ ընտրել։ Գիտեք ինչ, դուք մարդկանց չեք բուժում, այլ փորձում եք ապացուցել, թե ինչքան խղճուկ էակներ են նրանք։ Դու հասկանում ես, որ դու հիմա ինձ հետ չես վիճում, այլ ինքդ քեզ հետ։ Լիաննա, ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, ու չեմ պատրաստվում փոխվել։ Ոչ ոք չի պատրաստվում քեզ փոխել, Լիաննա։ Ընդամենը պետք է, որ դու ինքդ փոխես քո տեսակետները տարբեր երևույթների նկատմամբ, եւ դրանից առաջինը կլինի այն, որ դու քո շրջապատող միջավայրը չընկալես որպես թշնամական։ Եկին աշխեն, իսկ Լիաննայի պապան տեղյակա, որ Լիաննան հիմա այս վիճակում է։ Չէ, Լիպո ջան, դեռ չգիտի։ Անթարամն էլ ինձ անընդհատ ասում է, որ Լեռնիկին ասեմ, բայց դեռ չեմ ասել։ Վախենում եմ նրա առողջության համար։ Նրա սիրտը չի դիմանա, եթե Լիաննան այնպես խոսի, ինչպես ինձ հետ խոսում նրա հետ։ Իսկ դուք երբևիցե կանչել եք նստեք, հանգիստ խոսակ, մի հատ իմանաք ինչ է իր ուզածը։ Հա, փորձել եմ, Լիպո ջան, խոսել եմ մի քանի անգամ, բայց նա անընդհատ նույն բանն է կրկնում, որ ես իրեն հանգիստ թողնեմ ու ապրի այնպես, ինչպես ինքն է ուզում, բայց ես ոնց կարող եմ դա անել, հա, թողնեմ կործանվի, հա։ Իսկ իրոք Լիաննա սիրում է կանանց։ Չգիտեմ, Լիպո ջան, գուցե եւ սիրում է, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ Լիաննան հիվանդագին է ընդունում, երբ իրեն որևէ մեկը մերժում է, ու չի հանգստանում, մինչև չի հասնում իր նպատակին։ Եթե Լիաննան հաճախակի այցելի Հովսեփի մոտ, հաստատ ես գիտեմ, որ ինչ-որ արդյունք կտա, ու մենք պետք է ինչ-որ մի մեթոդ գտնենք, որ նա այցելի, թեկուզ նա լինի ստիպողաբար։ Ես այդ մեթոդը գտել եմ իհարկե, բայց
Վստահ չեմ, որ դա կօգնի։ Հուսանք, որ կօգնի։ Հուսանք։ Գիտես ինչ, բժիշկ, դու շատ հետաքրքիր բաներ ես ասում, ես համաձայն եմ քեզ հետ, բայց դրանք ընդամենը գրքերից վերցրած ցիտատներ են, իրական կյանքը այդպիսին չի։ Ամեն մարդ կյանքը տեսնում է այնպիսին, ինչպիսին որ ինքն է, Լիաննա։ Մի մեծ հնդիկ փիլիսոփա է եղել, Սվամի Վիվեկանանդը, նա մի առած ունի այդ կապակցության։ Նա ասում էր, երբ մարդը գիշերով անցնում անտառի մեջով, տեսնում է մի հատ կտրած ծառի բուն։ Գողը տեսնելով այդ բունը, մտածում է, որ այնտեղ ոստիկան է թաքնվել ու փախչում է։ Երիտասարդ աղջիկը տեսնելով, մտածում է, որ իր սիրած տղան է այնտեղ ու վազում է դեպի նա։ Երեխան մտածում է, որ դա իր մայրն է ու գնում է դեպի բունը։ Այսինքն դա նույն ծառի բունն է, բայց մեզանից յուրականչուր այնտեղ տեսնում է այն, ինչ ինքն իրանից ներկայացնում։ Շատ հետաքրքիր պատմություն էր, գիտեք։ Հիշեմ, որ ուրիշ տեղ էլ պատմեմ։ Մենք պիտի պարբերաբար հանդիպենք, Լիաննա։ Ինչի՞ն վիճակը տենց լուրջ է, դոկտոր։ Չէ, ոչ մի լուրջ բան չկա, ուղղակի ինձ հետաքրքիր է քո հետ աշխատել։ Բա նոր մի քիչ առաջ ասում էիր, որ ես քո ճաշակով չեմ։ Ճաշակն ու աշխատանքը մի շփոթ իրար են։ Լավ, արի սենց պայմանավորվենք։ Դու մեկա ինձ չես փոխելու, ես չեմ պատրաստվում փոխվեմ։ Ուղղակի ասա ինչ անեմ քեզ համար, որ դու էլ մամայիս ասես, որ ինձ հետ ոչ մի պրոբլեմ չկա։ Քեզնից ոչինչ պետք չի, Լիաննա։ Տենց մարդ չկա, որին ոչ մի բան պետք չլինի։ Մեկին փողա պետք, մյուսին ծանոթություն են, մյուսին ուրիշ բան։ Ես ոնց որ հասկացա, դու քո մոր հետ բանավոր պայմանագիր ես կնքել ինչ-որ բանի մասին, հա։ Չէ, ոչ մի պայմանագիր էլ չեմ կնքել։ Իմ մաման ինձ ստիպել է, որ ես գամ ձեզ հետ խոսեմ, որպեսզի նա վերադարձնի ինձ այն, ինչ որ ինձ է պատկանում։ Իսկ կարամ իմանալ, թե խոսքը ինչի մասին է։ Ոչ, չես կարամ, դա ինտիմ բնույթի հարց է։ Ես հիմա չեմ կարող քո մայրիկին ստել, թե քո հետ ոչ մի հարց չկա։ Բայց մյուս կողմից քո վարքագիծը բնազդային բնույթ չի կրում։ Դու շատ լավ գիտես, թե ինչ ես ուզում եւ ինչու։ Եվ դա խոսում է կազմակերպված մարդու մասին։ Շատ շնորհակալություն, հուսով եմ մամայիս նույն ձև կփոխանցեք։ Անպայման կասա։ Բայց ես պնդում եմ, որ մենք մի երկու-երեք անգամ հանդիպենք։ Ոչ։ Իսկ հիմա ես գնացի, շտապում եմ ստեսություն ձեզ։ Մամ ջան, կարաս ինձ շնորհավորես, ես արդեն գիշ չեմ։ Դա ես իմ խոստումը կատարեցի, չեմ, հիմա քո հերթն է։ Իրիկունը կգամ ապրանքիս հետևից։ Մի րոպե, Լիաննա, սպասի։ Մամ, ուշանում եմ, իրիկունը կգամ, կխոսանք։ Լարի, գնանք, տեսնենք ինչ ասում բժիշկը։ Հայ բժիշկ, Լիաննան ինձ ասաց, որ դուք իբրև թե ասել եք, որ իր մոտ ամեն ինչ կարգին է, հա՞։ Տիկին Աշխեն, ձեր աղջիկը հոգեկան խնդիրներ չունի։ Նա շատ լավ գիտակցում է, թե ինչ է ուզում եւ ինչպես հասնի իր նպատակին։ Լիաննայի հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ նա շրջապատող աշխարհը անցալում է որպես թշնամական միջավայր։ Իսկ ինչ որ ելքա, որ կարողանանք Լիաննային այդ վիճակից հանել։ Միայն իր հարազատների վերաբերմունքով նա պիտի զգա, որ իրեն սիրում են եւ ընդունում են այնպեսին, ինչպեսին ինքը կա։ Հա, բայց հասկանում եք, նա հիմա այնպեսի ճանապարհ է ընտրել, որ իրեն կարող է կործանել, ես ո՞նց կարող եմ դա ընդունել։ Տիկին Աշխեն, Լիաննան այնպեսի վիճակում է, որ նրան հիմա հարկավոր է հանգիստ թողնել։ Տիկին Աշխեն, միգուցե ձեզ տարօրինակ կթվան իմ խոսքերը, բայց ինչև Լիաննան չպատժվի իր արածների համար եւ չգիտակցի դա, նա չի փոխվի։ Այս ամենի միակ մեղավորը դու ես, Հովիկ։
Ես էլ արդեն որ երրորդ անգամն եմ ամբողջ ընտանիքը մահացու վտանգի մեջ հայտնվում քո պատճառով։ Սրան ես չեմ կանչես, թե նորիկ։ Քեզ ժամն անցավ, հա, օրիկ։ Ուրեմն զանգի, որ համոզվես, փողը նստել է աշխի վրա։ Ալո, ես եմ։ Մի հատ կոմոդից ճշտի իմ հաշվի վրա ինչքան գումար կա նստած։ Հա, մենակ արագ-արա ինչ անում ես։ Ասա։ Մի հատ նորից նայ։ Հաշվին գումար չկա ուղիք։ Հաշվիդ վրա գումար կա, դու չես տեսնում։ Իմ հրանգն է պետք, որ մուտքագրեն։ Այդ մի վարկյանի գործ է, բայց միայն այն դեպքում, որ ես համոզված ունեմ, որ Լիլիթն ու Նորիկը հանգիստ դուրս կգնան այս տնից։ Չէ, Օվիկ, դու հենց հիմա կհրամայես, որ գումարը փոխանցեն իմ հաշվին։ Չէ, ուրեմն ես կսպանեմ Նորիկին։ Մի խնդրի, ես իմ ստրախով կի համար եմ անում, որ համոզված ունեմ, որ Լիլիթն ու Նորիկը հանգիստ կգնան այս տնից։ Չէ, Օվիկ, դու միչև ստեղ գալը կարծես գիտեիր, չէ՞ ուր ես գալիս։ Ուղղակի հիմա ժամանակ ես ձգում, չէ՞։ Ինչ եք մտածել, քո մարդիկ հիմա դրան հետևում կանգնած են, չէ՞։ Հա, դու բլեֆ ես անում։ Շատ հնարավոր է, բայց եթե դու թողես ու ոչ մեկին չվանասելով դուրս գաս այս տնից, քեզ ոչ մի բան չի պատահի։ Պլուս կստանաս քո մի միլիոն դոլարը։ Միանա! Ինչ ես ուզենքը։ Լստի տեղըդ։ Դու ծուղակի մեջ ես, իմ տղեկը ցեպիտ են տվել ամբողջ տաղը։ Եթե ես սենյակից մի հատ կրակոցի ձեն լսվավ, դու ստեից սաղ դուրս չես գա։ Օվիկ, ես երբեք մի տեղ չեմ մտնում, որտեղից ելք չունենամ դուրս գալու։ Ու ինչ ես պատրաստվում անես։ Երբ որ ձեզ հետ վերջացնեմ, կզանգեմ ոստիկանություն ու կասեմ, որ ձեր տանը մարդասպանություն է տեղի ունեցել և շենքում զինված մարդիկ կան։ Հետո կգա ոստիկանությունը, օմոնը, ու քո մարդիկ շատ արագ կլքեն տարածքը։ Դու ամենից շատ լավ ես մտածել, բացառությամբ մի բանի, որ իմ տղեկը երբեք չեն գնա ստեղից, մինչև չսատկեսնեն քեզ։ Ես համոզված չեմ դրանում։ Եթե համոզված չլեր, դու հիմա խփել էիր ինձ։ Դու վախենում ես, դրա համար էլ ձգձգում ես ժամանակը։ Թող ես մարդկանց գնան, ու հենց այդ վարկյանից փողը կնստի քո աշվի վրա։ Չէ, Օվիկ, ես դրան համաձայն չեմ։ Հրամայի թող գումարը փոխանցեն իմ աշվին, ու ես բաց կթողնում իրենց, ու հետո մի ելք կգտնեմ ստեղից դուրս գալու։ Չէ, դու փողը չես տանա, մինչև նրանց անվնաս բաց չթողնես։ Իսկ մինչ այդ դու ռիսկ չես անի, ոչ մեկի սպանես։ Այդքան վստահ ես, Օվիկ։ Արիս, ուր են գնում։ Արի կիմանաս։ Օվիկ, մի բան ես ուրատանում Նորիկին։ Նորիկ, ուղա։ Լսնի տեղը։ Ամեստացի։ Ավիկ, մի բան է նա։ Ամեստացում։ Նա կսպանի Նորիկին։ Ամեստացում։ Տարավ։ Ինչ ես քարի նման կանգնել, մի բան արալ։ Ավիկ, նա կսպանի Նորիկին։ Խնդրում, քեզ, Ավիկ, մի բան արա։ Նորիկ, Թող ես։ Ամեստացի, մտածի, կայանեի մասին, հանգստացի, հանգստացի լիլի։ Տիկո ինչ եղաք, շուտ արեք, Տիկո տնից կրակոցների ձենը գալի, շուտ արեք։ Այդ դու, դու սպանեցիր Նորիկին, դու սպանեցիր Նորիկին։ Ամեստացի լիլի, մտածի, կայանեի մասին։ Հիմա հավատում ես, Հովիկ, որ ես կատակ չեմ անում։
հրամայիր թող փոխանցեն Աշվին։ Լիլիթ անվնաս կմնա։ Չէ, ուրեմն չես հասցնի նրան հրաժեշտ տաս։ Հաջորդ սերիայում Ալեն եմ երեխանա ու ոչ մեկ ինչ չի կարող արգելու, որ ես հոգ տանեմ նրա մասին։ Իսկ եթե դու մտածում ես, որ հայրդ կարող ինչ-որ ծայրահեղ միջոցների դիմի, ասեմ, որ դրա լուծումն էլ կա։ Ես քեզ նման այլասերվածներին չեմ բարևում։ Ինչ ասացիր։ Ինչ որ լսեցիր։